Մարտունի ինֆոտունն սկսում է սոցիալական մեդիա դասընթացների շարք, որին կարող է մասնակցել թեմայով հետաքրքրվող յուրաքանչյուր ոք։ Այստեղ ձեզ կօգնեն օգտագործել համացանցի հետևյալ ռեսուրսները. Gmail, էլեկտրոնային փոստի գրանցում և ծառայություններից օգտվելու հմտությունների ուսուցանում, գրանցում, Facebook, սոցիալական ցանցում, ինչու է կարևոր Facebook-ն ու ինչպես այն օգտագործել, Twitter, միկրոբլոգային պլատֆորմ, YouTube ալիքի գրանցում, ծանոթություն Google-ի ծառայություններին և դրանցից օգտվելու հմտություններ, Google+, սոցիալական ցանց, WordPress, Blogspot, բլոգային պլատֆորմ, ինչ է բլոգը և ինչ նպատակների համար այն կարելի օգտագործել, Flickr, ֆոտո պլատֆորմ, ինչպես օգտագործել Flickr-ը լուսանկար տեղադրելու համար, Մարտունի ինֆոտան անցկացվում է նաև քաղաքացիական լրագրության դասընթացներ և քաղաքացիական ակտիվության ուղղված տարաբնույթ միջոցառումներ։ Յուրաքանչյուր թեմայով անցկացվող դասընթացները կսկսվեն թիրախային խմբի հավաքվելուց հետո։ Դիմել Մարտունու կանանց համայնքային խորհուրդ հասարակական կազմակերպությանը կամ զանգահարել 091 70 02 45 կամ 0262 443 00 հեռախոսահամարներով։